Վերաքննիչ քրեական դատարանում ավարտվել է Ալի Կայի անունը փոխված է գործով վերված վերաքննիչ բողոքների քննությունը։ Այս մասին գրում է առաջին ՄԼ լրատվական կայքը։ Գործը քննվել է Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում Արտուշ Գաբրիելյանի նախագահությամբ։ 24-ամյա Ալիկին մեղադրանք էր առաջադրվել քրեականորեն սկրկի 142-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով, 5 տարեկան աղջնակի նկատմամբ աննառակաբարո գործողություններ կատարելու համար։ Ըստ մեղադրանքի, Ալիկան 2014 թվականին ծանոթացել է Երևանաբնակ Գալուստ Բ-ի հետ։ Անունները փոխված են։ Իմացել է, որ Գալուստը իր բնակարանի մի սենյական նյութական կարիքից դրտված վարձով է տալիս։ Ալիկը ցանկություն է հայտնել այդ սենյակը վարձելու և վարձակալական հիմունքներով ապրել այնտեղ։ Գալուստի ընտանիքի հետ կիսելով ընդհանուր նշանակության սենյակները, խոհանոցը և սանհանգույցը։ Բնակարանում ապրել է Գալուստի ընտանիքը, Գալուստը կինը նրանց որդին և 2011 թվականին ծնված դուստրը Ալլան։ Հետագայում Ալիկի վարձած սենյակում հանգրվանել է նաև նրա եղբայրը։ Նույն սենյակում վարձակալական հիմունքներով ապրել են սկսել նաև երիտասարդ ամուսիններ Գեղարքունիքից։ Ըստ մեղադրանքի, Ալիկան տանտիրոջ ընտանիքի անդամների հետ ունեցել է բարեհաճ փոխհարաբերություններ, սակայն դեպքին նախորդող 1-2 ամիսների ընթացքում ցուցաբերել է տարօրինակ վարքագիծ, մասնավորապես սկսել է չարաշահել ալկոհոլը։ 2016 թվականի հունիսի 20-ին ժամը 19-ի սահմաններում Ալիկ աշխատանքից վերադարձել է ոչ սթափ վիճակում։ Նրա եղբայրը հանդիմանել է նրան, պահանջել է, որ Ալիկը քնի սթափվելու համար։ Ալիկը եղբորը լսելով գնացել է պատշգամբ, նստել է աթոռին, քնել է։ Եղբայրը նույնպես գտնվել է պատշգամբում համակարգչի մոտ։ Ժամը 21-ի սահմաններում աշխատանքից վերադարձել է տանտեր Գալուստը։ Կինը գանգատվել է, որ վարձակալ Ալիկը նորից հարբած է եկել, պահանջել է, որ Գալուստը Ալիկին հանի իրենց տանից։ Գալուստը հանգստացրել է կնոջը, ապա զրուցել է մյուս վարձակալի հետ։ Այդ ընթացքում նրանց կանայք խոհանոցում ընթրիկ են պատրաստել։ Ժամը 22-ի սահմաններում Ալիկ արթնացել է, եղբորից գումար է խնդրել, որ գնա Աբովյան։ Վերցրել է գումարը, բայց բնակարանից դուրս չի եկել, գնացել է խոհանոց, փորձել է զրուցել Գալուստի կնոջ հետ։ Վերջինը զայրացել է նրա վրա, պահանջել է, որ Ալիկը գնա քնելու, բայց Ալիկ ասել է, թե մեկնում է Աբովյան և դուրս է եկել խոհանոցից։ Ալիկը զրուցել է նաև տանտիրոջ հետ, ասել է, թե Աբովյան է գնում։ Գալուստ Ալիկի անսթափ տեսքը նկատի ունենալով հորդորել է, որ նա հետաձգի ուղևորությունը գնա քնելու, բայց Ալիկ ասել է, թե պարտադիր պետք է գնա Աբովյան։ Դրանից հետո Գալուստը շփվել է իր 5-ամյա դստեր Ալլայի հետ։ Շուտով տանտիրուհին Ալլային կանչել և ուղարկել է հոր հետևից, որ լվացվեն և գան ընթրիքի։ Խոհանոցից դուրս գալով աղջնակը մտել է զուգարան քիթը մաքրելու։ Երեխայի զուգարան մտնելը տեսնելով Ալիկը նրա հետևից մտել է զուգարան, դուռը ներսից փակել է։ Այնուհետև ըստ մեղադրանքի, լինելով 18 տարին լրացած անձ, լինելով մեղսունակ, օգտվելով մանկահասակ երեխայի անօգնական վիճակից, Ալիկը նրան բարձրացրել է զուգարանակոնքի վրա, գոտկատեղից ներքև մերկացրել է, իր սեռական օրգանը քսել է երեխայի մարմնին։ Երեխան գոռացել է, բայց Ալիկը փակել է նրա բերանը։ Երեխայի հայրը նկատել է երեխայի բացակայությունը, խոհանոց է գնացել, կնոջը հարցրել է, թե ուր է Ալլան, ապա գնացել է զուգարան, բայց տեսել է, որ դուռը փակ է։ Գալուստը թակել է զուգարանի դուռը, հանգցրել վառել է լույսը, որ ներսում գտնվող արձագանքի։ Գալուստիկին օդանցքից նայել է զուգարանի ներսը, տեսել է, որ Ալիկը երեխային գրկելով զուգարանակոնքի վրայից մոտեցրել է լվացարանին, ջրով լցված ձեռքով շարժումներ է կատարել նրա դեմքի շրջանում։ Կինը արագ մոտեցել է զուգարանի դռանը, ամուսնուց շարունակել են թակել այն, պահանջելով բացել։ Այդ ընթացքում ըստ մեղադրանքի, Ալիկ աղջինակի նկատմամբ կատարած արարքը թաքցնելու նպատակով փորձել է ձևացնել, թե երեխայի քթից արյունը եկել, ինքը նրան տարել է զուգարան արյունը լվանալու։ Նա ձեռքով ջուր է շփել երեխայի քթին, փորձել է արյունահոսություն առաջացնել, բայց չի ստացվել։ Ալիկը ըստ մեղադրանքի մարգանցովկա է լցրել լվացարանի մեջ, տպավորություն ստեղծելով, թե երեխայի քթից արյուն է հոսել։ Նա արագ-արագ հագցրել է երեխայի շորերը։ Դրանից հետո Ալիկը բացել է զուգարանի դուռը և վախեցած երեխայի հետ դուրս է եկել այնտեղից։ Դռան մոտ տեսնելով երեխայի ծնողներին Ալիկը կմկմացել է. «Ես ոչ մի բան, ես ոչ մի բան»։ Դատարանում Ալիկան իրեն մեղավոր չի ճանաչել։ Նա ընդունել է, որ դեպքի օր աշխատանքից վերադարձել է խմած, քնել է, երբ արթնացել է, սթափված է եղել։ Ցանկացել է գործով մեկնել Աբովյան, եղբորից 2000 դրամ է ուզել,
Երբ տանից դուրս է գալիս եղել, նկատել է, որ տանտիրոջ երեխան Ալան զուգարան մտնելիս իբր վայր է ընկել։ Ինքը նրան բարձրացրել է։ Ինքը Ալային միշտ վերաբերվել է որպես իր եղբոր երեխայի, հետևաբար չէր կարող նրան որևէ վատ բան անել։ Ալան իրեն ասել է, թե մայրիկը բարկացել է իր վրա։ Ինքը տեսել է, թե երեխայի քթից արյուն է գալիս, ցանկացել է լվանալ քիթը, մտել են զուգարան, ինքը փակել է դուռը, քանի որ երեխան ասել է, թե մայրիկից իբր վախենում է։ Երբ երեխայի քիթը լվանում էր, նկատել է, որ զուգարանի վերևի պատուհանից իրեն են նայում, լույսն էլ վառում անջատում են, ինքը բացել է դուռը։ Գալուստ անմիջապես հարձակվել է իր վրա, խփել է, երեխայի մայրն էլ է խփել, ասել են, ինչ գործ ունես մեր երեխայի հետ։ Ինքը ասել է, թե ոչինչ չի արել, խնդիր չկա, կարող են երեխային բժշկի տանել, ինքը ոչ մի անշնորհ բան չի արել։ Հետո նրանք ոստիկանություն են զանգել, երեխային տարել են բժշկի։ Ալիկան պնդել է, թե երեխայի նկատմամբ սեռական բնույթի գործողություն չի կատարել, չի հասկանում, թե ինչու է երեխան նման բան ասում, ինքը միայն գրկել է նրան լվացացրել, ուրիշ բան չի արել, իսկ եթե արել է ու խմած լինելու պատճառով չի հիշում, ապա ներողություն է խնդրում։ Երեխային բժշկական զնության ենթարկած մանկաբարձ հայտնել է, թե երեխայի կուսաթաղանթի խախտում չի եղել, երեխայի մարմին վնասվածքներ չեն եղել, գտի շրջանում և քթանցքերում արյուն չի հայտնաբերվել։ Դատարանը գործով ձեռք բերված ապացույցների համակցությամբ հաստատված է գնահատել առաջադրված մեղադրանքը։ Ալիկան մեղավոր է ճանաչվել քրեական լորենս կրկի 142-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով և դատապարտվել է ընդամենը 3 տարի ազատասերկման։ Սակայն այս դատավճռի դեմ վերակնիչ բողոքներ էին ներկայացրել մեղադրող դատախազը և անվաստանյալի շահերի պաշտպանը։ Դատախազը պահանջել է խստացնել պատիժը 5 տարի։ Իսկ անվաստանյալի շահերի պաշտպան Սիրանուշ Հարությունյանը հակառակը խնդրել է պատվի մասով փոխել դատավճիռը, մեղմացնելով։ Նա ներկայացրել է, թե Ալիկի հայրը ծանր ամբուժելի հիվանդ է, Ալիկեց ընտանիքը բազմազավակ ընտանիք է, սոցիալապես անապահով։ Ստացվում է, որ Ալիկը ընտանիքի միակ կերակրողն է, ինքն էլ հաշմանդամ է, խուլու համր է։ Այս գործի քննությանը ներգրաված էր նաև հատուկ թարգմանիչ։ Պաշտպանը նշել է, որ առարկը կատարվել է պատահական զուգորդման արդյունքում, Ալիկը դժոխ ընտանիքի հետ շատ լավ հարաբերությունների մեջ է եղել, ուղղակի դեպքի պահին ալկոհոլի ազդեցություն տակ է եղել։ Վերակնիչ դատարանը մերժել է բողոքը ընդհանուր իրավասության դատարանի դատավճիռը թողել է ամփոփող, 3 տարի ազատազրկումով թողնելով ամփոփող։ Ալիկան կալանքի տակ չէ, ներկայումս նա աշխատում է իր բնակավայրում։